Նմանատիպ եռաչափ տպիչներն առաջին անգամ հայտ են եկել RipRap նախագծի շրջանակներում։ Առաջին եռաչափ տպիչները նման էին հաստոցների, ժամանակի ընթացքում դրանք կատարելագործվեցին։ Այս եռաչափ տպիչները ունեն շատ պարզ կառուցվածք, կազմված են տպասալից, արտամղող գլխիկից, սեղանից և շարժիչներից։ Արտադրական հումք է հանդիսանում ABS տեսակի լցանյութը։ Եռաչափ տպիչը շերտ առ շերտ իրար վրա նստեցնելով հալեցված նյութը եռաչափ մոդելների ստեղծման ծրագրով սահմանված տարածության մեջ տպում է մոդելը։ Նմանատիպ եռաչափ տպիչների գլխավոր առանձնահատկությունն այն է, որ տպիչը կարող է վերարտադրվել ինքն իրենից, այսինքն տպել սեփական բաղադրիչների մի մասը։